Բարի երկու եթերում երկրի հյուրասրանը, երկրի հյուրասրը ես է սորսրուցել եմ հինգ իրավապաշտպանի նախաձեռնության անդամ փաստաբան Սերգեյ Հարությունյանի հետ։ Բարի երկու պարոն Հարությունյան, շնորհակալ եմ իմ հրավերն ընդունելու համար։ Բարև ձեզ, ես եմ շնորհակալ։ Պարոն Հարությունյան, գուցե հաղորդումը, քանի որ նախապես տեսագրվում է, մինչև եթեր հեռարձակվել ինչ-որ փոփոխություններ լինեն, բայց այս պահի դրությամբ ես պետք է խնդրեմ, որ ներկայացնեք իրավիճակը, մենք իհարկե կանդրադառնանք նաև ոստիկանության գործողություններին, հատուկ միջոցների կիրառմանը, բայց այս պահին քանի ձերբակալված կա, ինչ տվյալներ ունեք, նրանց գտնվելու վայրի հետ կապված խնդրեմ։ Շատ լավ։ Վստահ եմ, որ մինչև հաղորդման եթեր գնալը շատ փոփոխություններ կլինեն, որովհետև մեր առօրյան դարել է այդպիսին ժամերի ընթացքում դեպքեր իրադարձություններ ու ցավոք սրտի բոլորը բաց, սակայն եթե ի նկատի ունենանք իրապահ համակարգի տեղի ունեցող խնդիրները, այս պահի դրությամբ ունենք Դեմրճյան Բաղրամյան Խաչմերուկի դեպքի հետ կապված 27 ձերբակալված անձ, որոնք բոլորը այս պահի դրությամբ այդ քրեական գործառույթը զանգված էին անկարգություններ քրեական օրենսգրքի հոդվածով, պարզ է, որ անհիմն և ապօրինի, որովհետև համենդպես այդ քաղաքացիների կողմից որևէ գործողություն չի իրականացվել և ավելին այնտեղ չի տեղի ունեցել զանգվածային անկարգություն, տեղի ունեցել սադրանքի հետևանքով հերմեշտոց ոստիկանների և քաղաքացիների, ակցիային մասնակցող քաղաքացիների միջև, որից հետո անհամաչափ ուշ կիրառվեց ոստիկանների կողմից, կիրառվեցին հատուկ միջոցներ, ոչ թույլատրելի հատուկ միջոցներ։ Պարոն Հարությունյան, ներողություն, սրանց ուզում եմ հատուկ առանձին անդրադառնալ ավելի մանրամասն։ Հիմա քրեական գործին և քանիս են անազատության մեջ գտնվում, տեսեք, քրեական, այսինքն նշանակում է քրեական գործահարուցվածը նրանց արդեն մեղադրանք է։ Ոչ, այս պահի դրությամբ մեղադրանք որևէ մեկի առաջադրված չէ, 72 ժամյա ռեժիմով են նրանք ձերբակալված, մինչև 60 ժամը արդեն պետք է, եթե գալանքի են տանում, ինչտորդությունները լինի, բայց մենք այլևս ունենք այլ իրականություն, որովհետև վերջին շաբաթներում դեպքերը այնպես են զարգանում, որ մենք տեսնում ենք, որ քննչական կոմիտեն նոր մարտավարություն է ձեռք բերել, 72 ժամը կարողանում է դարձնել 96, ինչպես 72 ժամը լրանալու դեպքում քաղաքացին դուրս է գալիս ոստիկանական բաժնից, այնուհետև նրան բերում են քննչական կոմիտեից, դուրս են թողնում, այնուհետև նրան հետ են կանչում այլ գործով կամ նույն գործի շրջանակներում արդեն դատարան ներկայացնելու համար, խափանման միջոցը կալանք ընտրելու համար կրկին ձերբակալում են, այսինքն ստացվում է արատավոր պրակտիկա, 72-ը դառնում է 96։ Այստեղ կարծեմ եւ մի քիչ օրենսդրական խնդիր ունենք եւ արդեն չարաշահում ունենք քննչական կոմիտեի կողմից։ Ոստիկանության գործողությունների հետ կապված քրեական գործ հարուցված չէ։ Ոստիկանության գործողությունը դեռ չեմ կարող ասել քրեական գործ հարուցվածը, անկեղծ ասած արդեն մեր մոտ թերահավատություն կա իրավաբանական տեսանկյունից։ Այսինքն հաստատություն արդեն քննչական կոմիտեն փաստորեն հստակ գնահատական է տվել, որ այդ օրը մեղավորները քաղաքացիներն են, հա, թեև պահպանելով անմեղության կանխավարկածը, գործը պետք է նախաքննություն իրականացվի, բայց փաստորեն եթե միայն քաղաքացիների գործունեության հետ կապված է քրեական վարույթը նախաձեռնվում եւ զանգվածային անկարգությունների հոդվածով, նշանակում է, որ քննչական կոմիտեն հստակ մեղավոր է կարգել քաղաքացին եւ ոստիկանների գործողությունները չեն քննվում։ Տեսեք, իրավացիք հենց այդպես է, բայց ձեր հարցին պատասխանելու համար կցանկանամ հետադարձ հայացք դեպի վերջի 2-3 տարիները։ Սա առաջի դեպքը չի։ Մենք ունենք ընդամենը մի քանի օր առաջ արտգործ նախարարության դեպքը նմանատիպ վառ օրինակ էր։ Կրկին, եթե չեմ սխալվում, էլի 20-ից ավել անձի ձերբակալվեցին, նույն ժամը լրացավ, նույն հոդվածով ժամը լրացավ, թողեցին 1-2-ին էլի հետ, նույն սկզբունքով հետ բերեցին, ինչպես ասում են օր 72-96 այդ մանիպուլյացիայով, դրանից զատ այլ անձանց ինչ-որ նույնականացնելով բերեցին, բայց պարզ էր, չէ՞, որ արտգործ նախարարության դեմը կրկին չկար զանգվածային անկարգություն ասածը։ Զանգվածային անկարգություն չի կարելի բնորոշել, երբ որ ոստիկանը փակում է ճանապարհը ու հիմնականում անհիմն ապօրինի եւ քաղաքացին կանգնած է այնտեղ կամ ոստիկանի կողմից ինչ որ անձանց կողմից տեղի ունեցած սադրանքի հետևանքով գործողություն են սկսում ոստիկանները, որովհետեւ նույն արտգործ նախարարության օրը, եթե հիշենք, տեսեք, հետնամասից ակցիայի մասնակիցների շշեր նետվեցին,
Այնուհետև ոչ միայն ոստիկանների կողմից էլ չշրջանակվեցին, սկսվեց գործողություն, բայց այդ գործողության ժամանակ դիմաց կանգնած բոլոր անձանց, հատկապես նրանց, ովքեր կանգնած էին Սրբազանի կողքին, բերման ենթարկեցին, ձերբակալեցին և պահեցին 72 ժամ, եթե իրենց խնդիրն էր սադրիչներին բռնելը, եթե իրենց խնդիրն էր մեկուսացնելը, վնասազերծելը սադրիչներին, ապա պարզ էր չէ, որ այդ ոստիկանները գործողություն պետք է անեին հետնամասում, նույնականացնեին ու փորձեին այդ մարդկանց վնասազերծել, բայց չէ, ստեղից պարզ է դառնում, որ դա սադրանք էր։ Իսկ ինչ վերաբերում է ձեր հարցադրմանը, որ քնչական կոմիտեն արդեն իր գնահատականը տվել է, դա բազմաթիվ անգամներ կրկնվել է, նույն Դեմրճյան խաչմերուկում, երբ որ 2 տարի առաջ դիմադրություն շարժման ժամանակ տեղի ունեցավ, էլի հատուկ միջոցներ կիրառեցին, էլի անհիմն ապօրինի, կրկին անգամ, տեսեք, ոչ մի ոստիկան պատասխանատվության չենթարկվեց, բայց մենք դրանից հետո ունեցել ենք բազմաթիվ նմանատիպ դեպքեր, չարաշահումներ, վառ օրինակ, զոհված ինձարայողների ծնողների քարշտալը Երաբլուրում, որևէ ոստիկան պատասխանատվության չենթարկվեց, որևէ ոստիկանի նկատմամբ քրեական վարույթ չի նախաձեռնվել, մեկ ժամով անգամ որևէ ոստիկան չձերբակալվեց կարմիր բերետավոր տվյալ դեպքում, դրանից հետո մենք նախկինում եւ այլն ունեցել ենք բազմաթիվ դեպքեր, երբ որ բռնություն է գործադրվել ակցիաների մասնակիցների նկատմամբ, բռնություն է գործադրվել պատգամավորների նկատմամբ, վառ օրինակ Արծիկ Մինասյանի պարագայում մենք ունեցանք դեպք, երբ որ ակնհայտ տեսանյութը կա, որտեղ բռնություն է գործադրվում, քնչական կոմիտեն վարույթ նախաձեռնեց, անհիմն կերպով կարճեց, 2 տարի ճանապարհ անցնելուց հետո դատախաղություն դատարան, հակակոռուպցիոն դատարան, վերաքննիչ դատարան, մեզ հաջողվել գալ զրոյական կետի, որ նոր քրեական գործը հարուցվի, պարզեն եղել է թե չէ, դրանից հետո տեղի ունեցավ Արտուր Խաչատրյանի նկատմամբ բռնություն, երբ որ բռնություն գործադրելով ազատությունից զրկեցին, տարան բաժին, ինչ-որ ծաղրից պահվածքից հետո ասացին, դե լավ գնա, առանց հիմնավորելու, թե ինչի են իրեն բերման ենթարկել, ու այդ ձնագունդը մեծացավ գնալով, դրանից հետո մենք ունեցանք Աշոտ Սիմոնյանի դեպքը, տեսեք, արդեն մեր օրեր, արդեն մեր օրեր, ունեցանք Աշոտ Սիմոնյանի դեպքը, բոլոր սահմանները անցնել, մինիմում 20 անձ ծեծեր ենթարկում Աշոտ Սիմոնյանին, դաժանաբար ծեծեր ենթարկում, երբ որ լսում ես իրենց պահվածքը, իրենց հայհոյանքները, պարզ է դառնում, որ ինչ-որ երրորդ անձ հայհոյել է, և այդ ջղայնությունը, զայրույթը թափում են Աշոտ Սիմոնյանի վրա, բայց դրան եմ անդրադառնալու, բայց այդ գործով որևէ ոստիկան չձերբակալվեց, պարզ չէ, որ սա խտրական արդարադատություն է, չձերբակալվեց, ընդհանրապես ֆիկտիվ ձևական բնույթ գրելով մեկ ոստիկանի նկատմամբ ծառայողական վարույթ նշանակվեց, գործունեությունը կասեցվեց, պարզ է, որ ժամանակավոր կնստեն որևէ մեկի աշխատասենյակում, քննարկեն, կծիծաղեն տեսանյութը, կնայեն, կասեն, չէ, առարկում որևէ ապօրինի բան չկար, բայց այդ ամենը բերում է անպատժելիության, բերում է անպատժելիության, և նաև այդ գործողություն կատարող անձինք հասկանում են, որ իրենք մեղավոր են, դրա համար քնչականը այդ խտրական արդարադատություն է անում դիճքորոշում, այսինքն ձեզ համար սա զարմանալի չէ, ինձ համար սա զարմանալի չէ, և հետևաբար ես չեմ զարմանում, և չեմ էլ սպասում ու ակնկալում, որ կհարուցվեր վարույթ նաև ոստիկանների կողմից կատարած գործողությունների նկատմամբ, այն դեպքում, որ ակնհայտ էր, այդ օրը մի քանի սադրանք եղավ, սկսած, որ Պրոշյան փողոցից չէին թողում, այնտեղից 100-ի չափ քաղաքացիներ բերման ենթարկեցին, որը առաջի բախում ու լարվածությունը առաջացրեց, հետո մեր խնդրանքով ոստիկանապետի հետ բանակցելուց հետո խնդրեցինք, որ գոնը մի քիչ լոյալ պահեն իրենց, որ վիրավորներ կան, այնտեղ մի պապիկ էր շատ վնասվել, որ կարողանա ժողովրդին լարվածությունը անցնի, բայց հետո տեղի ունեցավ այն, ինչ որ տեղի ունեցավ։ Սադրանքները ովքեր էին իրականացնում, պարոն Հարությունյան շատ է խոսվում, որ քաղաքացիական հագուստով ոստիկանները հատուկ սադրանքների համար են եկել, տեսեք, անմեղության կանխավարկածից ելնելով ես չեմ կարող ասել դրա համար են եկել թե չէ, բայց այն, որ իրենք այդտեղ են, դա օրենքի խախտում, մեկ, երկրորդը այդ օրը Բախումից, այդ առաջի բախումի ու երկրորդ բախման ժամանակահատվածում ես ինքս ոստիկանապետ Արամ Հովանեսյանի հետ, երբ որ
բանակցում էինք, որ այդ լարված վիճակը անցնի, ես խնդրել եմ իրեն, հորդորել եմ, վստահ եմ տեսանյութերը կա, որ եթե նույնիսկ շիշա շպրտվում, բազմիցս սրբազանի կողմից հայտարվել է, որ այդ անձինք մեր հետ կապ չունեն, թող հեռանան ու ոստիկաններ վնասազերծեք այդ անձանց։ Եթե նույնիսկ շիշա շպրտվում, թող ոստիկանները չպատասխանեն դրան շիշ շպրտելով։ Որովհետև այդ օրը ես ինքս դա տեսել եմ ու դա իրեն մատնացույց արեցրեց, եթե կարիք կա, կարող ենք տեսանյութը հիմա խնդրել, լրագրողները ցույց տան։ Մեկ հատ շիշ շպրտվում հետնամասից, դրանի պատասխան 3-4 շիշ ոստիկանների կողմից։ Իսկ այն քաղաքացին, որը չէր տեսել, որ շիշ էր շպրտել իր ժողովրդի կողմից, մեկ էլ տեսնում ոստիկանների կողմից 3-4 շիշ է գալի, դա արդեն էտրոպեն ժողովրդը սկսում է վանկարկում, աղմուկ ու լարվածություն։ Ոստիկանապետն ու չկար նորմալ պատասխան իմ ասացին, դե ասում է, բա ինչ են իր, ասում եմ, ես չեմ ասում ձեր բերած սադրիչնը, բայց շատ-շատ ուժերի ձեռքը տա եւ ներքին եւ արտաքին, որ լինի Բախում ու հրահրում։ Բայց հիմա միայն շշերի մասին չեն խոսում, ասում են ոստիկաններին քարերով հարվածել են, ոստիկանական պատը ճեղքել են, չգիտեմ, խուլիգանական արարքներ են դրսևորել։ Տեսեք, ես երկրորդ Բախման ժամանակ բեմը հարթակի մոտ կանգնացի։ Երբ որ այդ լարվածությունը եղավ, նախ հասկանանք ինչ եղավ լարվածությունը, որովհետև օրենքի խախտում էր տեղի ունենում, ինչ առումով պատգամավորները ցանկանում էին մոտ գործել ազգային ժողով, այն դեպքում, որ պատգամավորները ցանկացած պետական հաստատություն մոտ գործել, անարգել, մոտ գործելու իրավունք ունեն, ելուր մնաց ազգային ժողով, իսկ խնդիրը որն էր, երբ որ տեղեկություն եկա, որ լարված մթնոլորտ է ազգային ժողովում իշխանական եւ ընդդիմադիր պատգամավորների միջև, պատգամավորները գնում էին տեսնեն իրենց ընկերների ինչ է պատահել, արդյոք այնտեղ լուրջ է վիճակը, խնդիր կա թե չէ, ու պարզ է, չէ, որ էմոցիաները թեժացած էին այդ ժամանակ բոլորի, եւ ժողովրդի, եւ պատգամավորների։ Այդ րոպեին ինչի լարվածություն առաջացած է, որտեղ պատգամավորին ապօրինի կերպով թույլ չտվեցին իբր թե Ալեն Սիմոնյանի ցուցումով, հիշում եք, թքող գործիչը Ալեն Սիմոնյանի ցուցումով, բայց դա արդեն ապօրինություն էր, որտեղ այդ ոնց էր ստացվել, որ իշխանական գործիչները եկել էին մյուս մոտ հետնամասից էին եկել, չէ՞, դա արդեն խախտումը տեսնում է։ Երկրորդը ինչ կատարվեց այդ րոպեին, երբ որ անաչառ դիտորդի հայացքով ես բեմի արտակի մոտից տեսնում եմ բանի հատվածում դեպի այգի, Դեմրճյան, այդ վահանավոր ոստիկաները, որ կանգնած էին, այդ դեպի Սիրիարների այգի հատվածում, լարվածություն, կողքից ակամայից թվում էր, որ այնտեղ ինչ-որ գործողություն է կատարում, լարվածություն, բայց երբ որ ես հետո նայեցի տեսանյութերը, հասկացա, որ այդտեղ ընդամենը ոստիկաները առևանգում էին քաղաքացիներին, իսկ մենք բազմաթիվ նման տիպ օրինակներ ունենք, ու նաև այդ օրն են ինձ պատմել քաղաքացիները, որ գիտեք ոնց են, որ երբ որ ներս են մտցնում այդ վահաններից, այնտեղ սկսում են մարդկանց ծեծել, նույնիսկ քաղաքացի կար, որ պատմում էր բերման ենթարկված ձերբակալված, որ երբ որ իրեն մտցրել են ներս, մեկը վանկարկ բացականչել է, որ դե ջարդը տվեք, մեղմ ասած, այնտեղ մեկ երկուսը սկսել են խփել, ինչ որ մի մայոր կանխել է դա, ասելով մի արեք տենց, դա էլ եմ ուզում, որպես օբյեկտիվ լինի, բայց պետրոպեին սկսում են ծեցել այդտեղ, ու նույն Աբրահամ Գասպանի դեպքը, իրեն այդտեղ են չէ ծեցի ենթարկելու այդ ծանր մարմնական վնասվածները պատճառել, ու այդտեղ առևանգում էին քաղաքացին, եթե նույնիսկ դա իդեպ ինչով են իրենք հիմնավորում ծեցը, եթե հատուկ միջոցը ասում են զգուշացնել, հեսա ես նույնիսկ այդտեղ հայոյանքների պահովել խտրական մոտիցմանը կանրադառնա, այդտեղ ես ասում, ես կանգնած եմ բեմի արտակի մոտ, տպավորությունը այդտեղ գործողության տեսանյութով պարզ է լինում ինչը, եթե իրենք ուզում են հատուկ միջոց կիրառեն լարվածությունը, պետք է կիրառեին միայն այդտեղ, այն էլ հարցը այդ հատուկ միջոցը, որ ասում են, որ Զարիա 3 ա եղել, իսկ եթե դա ա եղել, դա նախատեսված է զինված ահաբեկչական խմբերին վնասազերծելու համար օգտագործել, իսկ այս դեպքում ովքեր էին այդ խաղ բնակչությունը, եւ տեսեք, օգտագործվեց այդ հատվածում հաջորդիվ լրագրողների դիմաց, ես երբ որ դիմադրություն շարժումը սկսվում էր, հիշում եք, առաջի անգամ կարելի ասել սկսեցին լրագրողների համար դիմադրություն եմ ասում ներողություն, սրբազանի շարժումը սկսվում էր առաջի անգամ մեկ ամիս առաջ,
սկսեցին լրագրողներին ճնշել, բռնություն, մեքենա վարել լրագրողի վրա։ Ես այդ ժամանակ էլ եմ ասել արտադրության ժամանակ, որ սա դիտման բան է։ Դիտավորյալ թիրախավորում են վախեցնելու, մեկուսացնելու, հեռու պահելու համար։ Հիմա դիտավորյալ նույնը արվեց այդ օրը դիտավորյալ, որովհետև պարզ է, չէ՞, չեմ կարծում, որ տեսողական խնդիր ունեցող ոստիկանային տվել, որ կիրառի այդ հատուկ միջոցը, պարզ է, չէ՞, ինքը ուր է նետում։ Նետվեց լրագրողների մոտ, որովհետև լրագրողները չկարողանան գործողություն անել, լուսաբանել, որ իրենք շարունակեն ավելի բիրտ և դաժան լինել։ Ինչից հետո ներողություն եմ խնդրում։ Հատուկ միջոցներ սկսեցին նետել արդեն և ժողովրդի միջնամասում, և արդեն Դեմրճյանի մյուս հատվածը, որտեղ ընդամենը կանգնած էին կանայք դիտորդի կարգավիճակում, իր երեխաների, փոքրահասակների հետ, և ասենք հաշմանդամ անձինք, որոնք սայլակով հաջողվել էր այդ հատվածում գալ կանգնել, որտեղ այսինքն նրանցից վտանգ իրականում չկար, ընդհանրապես չկար, և անիմաստ էր հատուկ միջոցի կիրառումը։ Պարոն Հարությունյան, ի՞նչ հատուկ միջոցներ են ի վերջո կիրառվել ոստիկանների կողմից, որովհետև շատ է քննարկվում, որ նաև անթույլատրելի հատուկ միջոցներ են կիրառել, ու նաև մի փոքր անդրադարձանք, բայց նաև ավելի մանրամասն, հա, որքան խախտումներով է, օրինակ, խիտ զանգվածի ուղղությամբ են նրանք այդ հատուկ միջոցները կիրառել, կրկնակի են կիրառել, երբ որ արդեն մարդիկ վիրավորված են եղել եւ դարձյալ նրանց ուղղությամբ, ես այս ամբողջն ասում եմ դիտելով կադրերը, հա, որտեղ հստակ երևում էր, դուք նաև ականատեսի աչքերով պատմեք։ Տեսեք, ամենադաժան հատուկ միջոցը դա բիրտ ոստիկանը, ամենաշատը դա է կիրառվել ու անմարդկային բիրտ ոստիկանը, որովհետև երբ որ մենք նայում ենք տեսանյութերը, այնտեղ մի կադր կա, որ քաղաքացուն, ասենք, ուզում են իջեցնեն ու գիտեք ոնց 5 տարեկանից հետո երևի յուրաքանչյուրը կհասկանա, որ այդ ռոբեին հնարավոր է ողնաշարը կոտրվի, երբ որ քաշում են, գցում են այդ մարդուն, ասենք, ու այնպես չէլի, որ իրենք ահաբեկի չէին բռնել, ու այդ գործողությունները, որ մտնում են այգուց գողանում են մարդկանց, դա այդ ամենածանր հատուկ միջոցը, ես կասա, այդ ոստիկանի պահված մարդուն հարվածում, հետո թողնում այդպես ու հեռանում, ինչ է տեղում։ Գողանում էին, քաշում էին մարդկանց, գալիս էին, հետո նաև փորձել են ձերբակալել, չէ՞, տարել են բաժին, հետո նոր։ Տեսեք, եթե Աբրահամ Գասպարնը չուներ այդպես ծանր մարմնական վնասվածքներ, այս պահին միանշանակ ձերբակալված էր լինելու։ Մենք այս պահին ունենք 16 անձ բժշկական կենտրոններում, վստահ եմ, որ եթե այդ անձինք չլինեին այսպիսի վիճակում, իրենք էլ էին լինելու ոստիկանական բաժնում։ Ու տեսեք, հատուկ միջոցը, եթե ես մի քիչ առաջ ասեցի, Զարիա ձայնային նռնակը, չգիտեմ, դա է եղել, այլ է եղել, բայց այն, ինչ որ եղել է, դա չի կարող թույլատրելի լինել, որովհետև այն հանգամանքը, որ կտրվեց այդ տղայի ձեռքը, ցավալի է, չէ՞, հողը հանձնեց այլ մարդ, կտրվեց այլ մարդու ձեռքը, ու այդ տղայի ձեռքը կտրվելը, դա պարզ է, չէ, եթե դա ընկներ մանկական սայլակի մեջ, այդ սայլակի երեխային, չեմ ուզում պատկերացնեմ, ինչ կլիներ, կամ ընկներ մարդու գլխին, այդ ճնշումը, այդ պայթյունի, պարզ է, չէ, որ եթե դաստակից պոկել է ձեռքը, ինչ աշճանի վնաս կարող է պատճառել։ Պարոն Հարությունյան, Նիկոլ Փաշինյանը դրան արձագանքում է, ասում է, չափազանցված է, որ ասում եք ձեռք է կտրվել, 3 մատ է կտրվել, և ասում է, որ բոլորը թեթև և միջին ծանրության վնասվածքներ են ստացել։ Այսօր սրբազան շարժման մասնակիցներից Գագիկ Հարությունյան տեսակցել էր և Գագիկ Հարության տեսակցության ժամանակ ակնհայտ երևում է, որ այդ տղայի, ասել ենց բացի երևում է, որ չկա դաստակ, ասենք են ցավոք սրտի դեռևս բժշկությունը չի ասել ենտեղ, մենք բոլորս տեսանյութը տեսել ենք, թե ինչ վիճակում էր դաստակը, և բայց նույնիսկ եթե 3 մատ լիներ, նույնիսկ եթե 3 մատ լինում, բայց նախ 3 մատ չէ, ամբողջ դաստակն է, և չեմ զարմանում, մենք 6 տարիա միայն սուտ ենք լսում, ու լսում ենք ազգային ժողովից, լսում ենք կառավարության նիստերից, լսում ենք հանրահավաքներից, այդ անձնավորության կողմից, և անգիղ չեմ զարմանում, որովհետև ես հասկանում եմ ինչ է կատարվում, կա այսօր ներկայիս իշխանությունները, հատկապես պաշտոնը, վարչապետի զբաղեցնող անձը, հենվում է 2 ուժի վրա, մեկը դա հանցավոր ապօրինություններ իրականացնող ոստիկաններն են, որի մասին հեսա կուզեմ նաև այլ օրինակներով էլ խոսենք, երկրորդը դա իրենց համար աշխատող ԶԼՄ-ներն են, հատկապես հանրային հեռուստաընկերությունը, որը զբաղվում է մարդկանց ուղեղների լվացմամբ,
Ու պարզ է, չէ՞, որ այդ խոսքը լսում են ավելի շատ հեռարձակվող հանրային հերոստայընկերության, հեսա քիչ հետո այլ օրինակ էլ կբերեմ, հավատում են քաղաքացիները, հատկապես մարզերում, ինտերնետից, սոցիալական ցանցերից ճոկտվող մարդիկ, դե որ ահա, մանավանդ մեծ սերունդը, որոնք սովոր են, որ պետք է վստահել պետական հեռուստատեսությանը, իրենք մտածում են, դե ահա, ասեց, ուրեմն այդպես է։ Ու գիտեք ոնց, այդ միջոցների կիրառումը լրիվ անհիմն էր և ապօրինի, այնտեղ երբ որ մենք բանակցում էինք, քննարկում էինք, ասում ենք, լավ, ինչի՞ եք, հենց առաջի օրվանից, երբ որ ժողովրդը հանգրվանեց այդտեղ, ասում ենք, ինչի՞ եք այդտեղ փակել, իրենք պատճառաբանում էին, որ պետական նշանակության օբյեկտների պահպանություն և այլն պաշտպանում ենք, լավ, այդ դեպքում երեք ուր էիք, չկա, ինչ է, երեք ոստիկաններ հանրավայրի ժամանակ։ Երեք ազգային ժողովը, իրենք ասում են ազգային ժողովը չի կարելի գրավել, երեք գրավելու փորձ եղել է։ Չէ, բայց ոչ մի օր չի եղել գրավելու փորձ, այսինքն ինչ ստացվեց, ստացվեց, որ իրենք ստում են, իրենք անձ էին պաշտպանում, իրենք անձ էին պաշտպանում, այսինքն ու դրա համար էլ մենք ունենք այս տխուր իրականությունը, որ 24 ժամվա ընթացքում երկու շատերի կյանքի համար վտանգավոր եղանակով սպանությունը տեղ ունենում Հայաստանում, որովհետև ոստիկանությունը իր ապա համակարգը լծված է միայն պաշտպանելու մի անձի լակետից բեկետ գնալը, այսինքն վառ օրինակ, երբ որ Սայեդ Նովակ ԿՊ-ի գրասենյակ գալիս է Նիկոլ Փաշինյանը, 5 ժամ առաջ գալիս են ողջ փողոցը, մաքրում են մեքենաները, հանում են, այսինքն տասնյակ հարյուրավոր ոստիկանական մեքենաներ, որ շուրջ բոլորը ոստիկանական մեքենաներ և ավտոբուսներով կանգնած սորք, այսինքն պարզ է, չէ՞, որ այդ ժամանակ այդ անձիկ զբաղված են ոստիկաններ բռնելով, դրա հետ կապված հետարքրական օրինակ ասեմ, կիսակատակ երկու անգամ այս շաբաթվա մեջ առիթ եղավ անչափահաս երիտասարդների, բերման են ենթարկել ոստիկանական բաժիններ պլակատներ փակցնելու համար տարբեր տխրարճակ պատգամավորների պատկերներով, երբ որ գնացել է իրենց իրավական աջակցություն ցույց տալու, այդ բարեկներ ոստիկանության օպերն իրանց հետ խոսեմ, ասում տղեկ, կներեք ռուսերեն բարի համար, զակլաճիկներին ես թմրա տեղի բռնելու փոխարեն պլակաճիկներին եք բռնում, ես ու ապօրինի եք բերման ենթարկում, ինչի եք բերման ենթարկում, բա ասում բանին, սյան վրա ասենք նկարա փակց, ասում եմ, այդ սյան վրա այդ ձեր նկարած, որ ցույց եք, տասատ ուրիշ նկար կա փակցրած, գովազդային, չգիտեմ, վաճառ, բայց ինչի այդ մարդկանց չէ, պարզ է, չէ, որ սա քաղաքական հետապնդում է, ընդդիմադիր խոսքի ճնշում է, այսինքն 16-17 տարեկան երեխային գիշերով բերել, ոստիկանություն պահել, չգիտեմ, իմաստը։ Պան Հարությունյան, ի դեպ ձեր ասած ոստիկանապետը անդրադարձել է հատուկ միջոցների կիրառմանը, նախ ասում է, որ զգուշացրել են, արդյոք պատշաճ զգուշացում եղել է թե ոչ, երկրորդ նա ասում է, վիճակն անկառավարելի էր, դրա համար էլ նռնակ կիրառեցինք։ Վիճակն անկառավարելի դարձրեցին ոստիկանները առաջի հերթին, ճանապարհ չբացելով պատգամավորների համար, այդ պահին հրահրելով, դրանից հետո մարդկանց գողանալու փորձ կատարելով և այդ փորձը հաջողվում էր, բազմաթիվ են տեսանյութները, որ ոստիկանները, կարմիր բերետավորները, ես ուզում առանձնացնեմ, կարմիր բերետավորները մարդկանց բիր ձևով գետին տապալելով, ջարդ ու փշուր անելով, տանում դեպի ոստիկանական մեքենաներ, այնտեղ ծեծի են արդեն սկսում ենթարկել։ Վիճակն անկառավարելի դարձավ իրենց պահվածքի և քաղաքացիների ադեկվատ ընդվզման հետևանքով, երբ որ քաղաքացին տեսնում է, որ իր ընկերոջը կամ իր թեկուզ անծանոթին, իր քաղաքացուն, իր եղբորը, իր համակարգացուն ծեծի են ենթարկում դաժանաբար, բոլոր ադեկվատ մարդիկ այդ րոպեին այդ ընդվզումը ցույց կտան, որ մի արեք, կփորձենք կանխել, երբ որ գիտեք ոնց էր, երբ որ փորձում էին կանխել, ես ինքս դրան ականատես եմ եղել, երբ որ վառ օրինակ, միակ այս 20 օր առաջ իմ ծանոթներից մեկը տեսել էր ոնց են Տերյան փողոցից ջարդելով մարդուն, դաժանաբար բռնություն գործադրելով, ընդամենը փողոց փակելու համար տանում նետում ոստիկանական մեքենան համապատասխան, տեսել էր, որ այդ տղայի կոշիկը ընկավ, վերցրել էր, տարել, ասել տղեկ, այս Իրանն է, այդ մարդ իր երեխաները բերել Տերյան դպրոց, Տերյան փողոցի վրա,
Նիկոլա Աղբալյան դպրոց։ Այդ րոպեին սկսել էին այդ ոստիկաններից մեկը ասել սրանել տարեք, ու ասենց վերցրեց շպրտել էին ոստիկանական մեքենան։ Այսինքն այդ պահվածքը, որ ասում են վիճակ տանկ առավել, ոչ, վիճակ տանկ առավել դարձավ իրենց արածի միջոցով, և եթե ոստիկանության բարձրաստիճան պաշտոնյաները այդ րոպեին լսեին մեր իրավ պաշտպանների, պատգամավորների, Սրբազանի հորդորը, հատկապես երբ որ մենք իրենց այդ բանակցում էինք որպես իրավ պաշտպան ասելով, մի փոքր նահանջեք, մենք էլ ժողովրդին ասենք, այդ բախումը չէր լինի։ Գիտե պարոն Հարությունյան, ասացիք Սրբազան, այսօր նաև քաղաքական գնահատական է հնչել, ոչ միայն այսօր, հա, վերջին օրերին, ես խոսեցի իրավական գնահատականի մասին, բայց իշխանական պատգամավորների կողմից քաղաքական գնահատականներ են հնչում, պնդում են, որ Բագրատ Սրբազանն է քարերով հարվածել ոստիկաններին, ընդդիմադիր պատգամավորները եղել են նրանց կողքին և իրենք հավասարաչափ մեղավոր են այս ամենի համար։ Այդ ամենը բացարձակ սուտ է, ես նորից եմ գրկում, ես ինքս այնտեղ եմ եղել և ականատես եմ եղել։ Եվ դա ոչ միայն սուտ է, այլ նաև իշխանական պատգամավորները իրենց խոսքը համեմում են տարբեր վիրավորանքներով, բորենիներ ասելով և այլն այդտեղ մարդկանց, ես կուզեմ իրենց հիշեցնեմ կամ խորհրդամ թող նայեն ոնց են Աշոտ Սիմոնյանին տասնյակ անձինք ծեցի ենթարկում, արդյոք դա է բորենու պահվածք, թե այն ինչ-որ իրենք բնորոշում են։ Ինչ վերաբերում է քաղաքական գնահատականներին, նորից եմ կրկնում, նա իրենց մոտ նախ առաջինը ինչ-որ հուսահատության և տագնապի նշան է, ամեն ինչ անել, որ ցանկացած գնով մնալ իշխանության, եթե թեկուզ պետք լինի մի մարզել կտանք, բայց մնալ իշխանության կարգախոսով, և երկրորդ հենց այդ քաղաքական ճիշտ գնահատականների բացակայությունն է, որ մենք ունենք այն տխուր իրավիճակը, ինչ որ ունենք այսօր, վառ օրինակ, որ որևէ միջազգային կառույց և որևէ դեսպանություն չի դատապարտել այն, ինչ որ կատարվում է ոչ միայն վերջի 2-3 տարին, այլ նաև այդ օրը։ Չի դատապարտել ազնվություն, երբ որ ոստիկանական մեքենայի մեջ խոշտանգում են ՁՊՎ տանելու ճանապարհին դիմակավորված անձինք մեքենա կանգնելուց հետո։ Գիտեք ինչն է խնդիրը, մենք 5 իրավապաշտպանները ստերևս աշտանը դիմել էինք Հայաստանում հավատարմագրված բոլոր դեսպանատներին և միջազգային կառույցներին, ԵԱԿ-ը և այլն, որ մեր հետ ընդունելություն և այդ խնդիրները բարձրացնենք կոնկրետ, թե ինչ խնդիրներ, իրավական, որ Հայաստանը գնում է որպես իրավական անդունդ, մենք վաղուց ենք արդեն բռնապետություն և ժողովրդավարության բաստյունը դարել բռնապետական զնդան։ Մենք մեր հետ հանդիպեցին որոշ դեսպանատներ, ու եթե ոնց խտրական քաղաքականություն նաև այդ զրույցի ընթացքում, տեսեք Վրաստանի դեպքերը միջազգային ինչ աղմուկ, բայց ստեղ չէ, իրենց ձեռնտու է։ Պարոն Հարությունյան, պետք է հեռու գնալ դեպի Վրաստան, կարելի է Հայաստանի ժամանակագրությամբ համեմատել 18 թվական և հիմա հստակ դնում համեմատում ես Միացյալ Նահանգների դեսպանության հայտարարությունները, 18 թվականին ԱՄՆ դեսպանատունը հայտարարություն է տարածել նշելով, որ ցնցված է նաև նման որակուղներ քաղաքացիների հանդեպ բիրտ ուժի կիրառման դեպքերով, հիմա ԱՄՆ դեսպանատունը առաջին պարբերության մեջ ցուցարարներին հորդորում է զերծ մնալ բռնություն գործադրելուց հետո, նոր վերջում ասում է ոստիկաններն էլ թող ապահովեն ցուցարարների խոսքի ազատությունը։ Դա ներկայիս իշխանություններին կանանց ճանապարհ բացեց, որ ցանկացած բռնություն կարող եք անել, մենք ամենահանդուրժելու ենք, միայն արեք այն, ինչի համար որ եկել եք իշխանության, եկել եք երկու բանի համար, Արցախի հարցը այս սարսափելի վատ ճանապարհով լուծելու, և երկրորդը որպես դրա հետևանք ամեն ինչ անելու, որ ռուսական բազաները, ռուսական զորքերը այստեղից հեռանան, արեք դա, ու ամեն ինչ օքեյ է, ու վայելեք իշխանությունը, ձեզ ժողովրդավարությունը չեն արտահանում, ժողովրդավարությունը պաշտպանում են։ Մեր մոտ փորձեցին արտահանել, դա ժողովրդավարություն չէր, մեր մոտ բերեցին իշխանության անձանց, որոնք այսօր ամենադաժան ձևի խախտում են ժողովրդավարական բոլոր արժեքները, մարդու իրավունքները, և գիտեք ոնց կեղծ է ամեն ինչ, դա երկակի ստանդարտները, դրա համար այս լրությունը բերում է անզորության, իսկ անզորությունը կարածնի չափազանց բացական հետևանքներ, որ իրականում ես չեմ ուզենալ լինի, բայց
իրավական անզորություն, երբ որ քաղաքացին գիտի, որ իրեն ոստիկանական բաժին տանելուց ծեծ ու ջարդի են ենթարկում, ու որևէ մեկը իրեն չի պաշտպանելու, մարդու իրավունքները պաշտպան չի պաշտպանելու, դեսպանատները չեն պաշտպանելու, այսինքն այդ ցանկացած անձ հիմա որին հրավիրեն ոստիկանական բաժին, ինքը իր մեջ մտածում է, որ ինքը կարա հայտնվի այդ վիճակում. Ու երեք սրբազանը շատ լավ էր ասում, որ այդ ժողովրդավարությունը ինչ որ արտահանում էիք իրակ, այդ մարդու իրավունքները, որ իբր թե արտահանում, այդ ես ձեզ եմ ցանկանում. Ես եմ ձեր երկրում նույնը, այո։ Ձեր երկրում թող այդ ձևի ժողովրդավարություն լինի, ինչ որ դուք արեցիք Իրաքի հետ, ինչ որ դուք արեցիք Աֆղանստանի հետ, ինչ որ դուք արեցիք Ուկրաինայի հետ, կներեք, որ կործանվեց այդ երկիրը, չէ, ինչ շահեց, բայց պարզ է, չէ, որ նպատակը ընդեմն էր, ոչ թե հանուն, հիմա մեր երկրում էլ եկան ընդեմի, ոչ թե հանունի, ոչ թե հանուն Հայաստանի զարգացման, ոչ թե հանուն հայկական խորհրդանիշների ամրապնդման, այլ իդեպես որ կարծեմ խորհրդանիշների օրն է, ճիշտ է։ Այո։ Գիտեք, ներկայիս իշխանությունները գալով մեր բոլոր տոները, մեր բոլոր խորհրդանիշները գնալով հանեցին, կարելի ասել, արժը զրկեցին, վերացրեցին, սկսած հաղթանակի, մայիսի 9-ը եւ այլն, եւ այլն։ Ես հուսով եմ, որ նորից այդ ամենը վերադառնալու է, ինչպես Սրբազանն է ասում, գալու է, գնալու է այս թազա նոր Հայաստանը, և գալու է հավատքի արդեն Հայաստանը, հոգևոր Հայաստանն է գալու, և մեր խորհրդանիշները նորից վերականգնվելու են, և Արարատն ենք սիրելու, ոչ թե Ադրբեջանը։ Պարոն Հարությունյան, իդեպ, քանի որ ես ասացի, որ Սրբազանի հետ կապած քաղաքական գնահատականներ են հնչում, քաղաքական գնահատականներ են հնչում նաև, որ սա սահմանադրական կարգի տապալման փորձեր եւ այլն, կարող են այս քաղաքական գնահատականներին բացառում են արդյոք, որ կարող են նոր քրեական գործեր հաջորդել, եւ իդեպ հենց Բագրատ Սրբազանի նկատմամբ պնդելով, որ հա նա է կազմակերպիչի եղել եւ այլն, հիմա ես չեմ ուզում հուշումներ տալ, բայց այնուամենայնիվ բացառված է, որ նրա նկատմամբ նույնպես կարող է քաղաքական հետապնդում, քրեական հետապնդումներ ուղղություն սկսվել։ Հավատացեք, հուշումներ չեք տալի, որովհետեւ դա իրենց մտքին վաղուց կա, դեռևս արտգործնախարարության դիմացի այդ սադրանքների նպատակները դա չհաջողվեց, այս անգամ մի քիչ ավելի պատրաստված էին, մի քիչ ավելի խորացած էին, եւ ակնհայտ է, որ նպատակն է իրենց հենց հոտվածը դա է սահմանադրական կարգի եւ զանգվածային անկարգություններ, եւ փորձելու են Սրբազանին բերել այդ դաշտ, որ իբր թե եւ ինքն էլ կազմակերպիչներ այդ զանգվածային անկարգությունները, պարզ է, որ այդ ամենը ապօրինի է լինելու, պարզ է, որ որևէ հիմք չկա, բայց իրենց նպատակն է, որովհետեւ իրենք սարսափում են այն ուժ գնացող շարժումից, որը օր-օրի թափ է հավաքում, գիտեք ոնց դաթար է լինում, ինչ որ ասում են տեսակ եւ այլն, բան հաջորդիվ ավելի ուժեղ հանրահավաք եւ հաջորդիվ ավելի հավատք։ Ես երեկ այնտեղ նայում եմ մարդկանց աչքերը, երբ որ մարդիկ գիտեն 2-3 օր չի լինելու, բայց այդ մարդկանց մեջ նախ առաջինը կար սեր, ու դա ես բնորոշում եմ, որ ազգներ, դա ազգներ է այդտեղ, փորձերը արվելու են, փորձերը սկսվել են արդեն, տեսեք, նույն դաշնակցության անդամների նկատմամբ այսօր 3 սկսվել են այդ ձերբակալումները, 6-7 անց եւ այլը, նպատակը թուլացնել կուսակցությունը, որովհետեւ մենք ունենք այդ նախադեպը, երբ որ իսկ ինչու են դաշնակցությունը, որովհետեւ դաշնակցությունը ազգային կուսակցություն է, իսկ իրենք վախենում են ազգայինից, որովհետեւ դաշնակցության անդամների, կուսակցության անդամների 99%-ը կուսակցական է, հանուն գաղափարի եւ հանուն հայրենիքի անկախ իր դժվարություններից, դրա համար դաշնակցության մեջ վտանգ են տեսնում, որտեղ դաշնակցությունը նաև սփյուռքի հետ կապ ունի, իսկ հիմա պետք է վերացնել Հայաստան-սփյուռք կապը, որովհետև միակ նաև կապով օղակը մնում է եկեղեցին, դրա համար այսօր ամեն ինչ արվում է, որ եկեղեցին թուլացվի, մենք բոլորս էլ ընդունում ենք, չէ՞, որ սփյուռքում հայապահպան գործնություն երկու կառույց են իրականացնում, եկեղեցին եւ հայ երբխական դաշնակցությունը, հայդատի, եւ այսօր ամեն ինչ արվում է, որ ձերբակալեն, թուլացնեն, հեղինակազրկեն, պատվազրկեն, եւ տեսեք, ծիծաղելի է, նմանատիպ երկու դեպք եղավ, մի անգամ Արմավերի դաշնակցական տաներ հետ կապված, դեռևս այդ քրեական գործը շարունակվում է, աղմուկ, էլի տենց հերոստատեսությամբ խոսել, ձերբակալություն, կալանավորում, հետո
Բարձր տղաները բոլորը ազատության մեջ են, գործը սառեցված է։ Դա այդ ահաբեկչական Չէ, էլի տենց գումարային թեմաներ է։ Հետո Արատի մարզի կուսակիցների նկատմամբ գնաց ու ինչն էր հետաքրականն ու ծիծաղելին այդ գործի, որ գործը հարուցվել էր քրեական գործը օգոստոս ամսին 21 թվականի, եթե չեմ սխալվում, հաջորդող հունվար ամսին, այսինքն 22 թվականի, կարող է խառնում եմ թվերը, 22-23-ի, այսինքն 6-7 ամիս անց մարդկանց ձերբակալում են, տանում են կալանքի, թե հիմնավոր կասկածի հիմքով, այն դեպքում, որ այդ 6 ամիս չէր կարա այդ հիմնավոր կասկածը շարունակվել, վարույթը նախաձեռնված էր, այդ անձանց լսել էի, 6 ամիս գործողություն չէի կարել, հենց երկրում, ասենք, դաշնակցությունը սկսեց ինչ-որ էլի ակտիվություն դրսևոր, միանգամից այդ հիմա այս պահին հասկանում են, որ շատ ազնիվ, մաքուր, տղաներ, սրբազան շարժման կողքին են դաշնակցական, և դրա համար սկսեցին սա, և չեմ զարմանա, որ նաև բերելու են կապեն, որ այսինքն իբր թե դաշնակցությունը հովանավորելը գումար է տվել, որ մարդիկ գան, այդտեղ կանգնեն, իրենք, հա, ես յուրաքանչյուրին այդ ասողին կհրավ իրեմ գա, այդտեղ պտտվի, իրար հետ քայլենք, պտտվենք սրբազան շարժման միտինգի ժամանակ, տեսնենք մարդկանց հակուկապը, տեսնենք մարդկանց պահվածքը, ինտելեկտը, ասենք, երբ որ մի հատ սիգարետի լանակ չի անգամ գետնին գցվում, որովհետև բոլորը ինտելեկտուալ և ազգային մարդիկ են, բոլորը սիրում են իրենց երկիրը, ու այսինքն դեղնց ամենավիրավորականն է, ու այստեղ կուզեմ միտքս շարունակեմ, իշմ եք, որ ասացի ոստիկանության և ԶԼՄ-ների վրա, տեսեք, հանրային հեռուստաընկերությունային աշխարհի է դարձել գործիք, որ սուտ դեպք է, քնչականից ավելի մեղադրող է, դատախարությունից ավելի մեղադրող է, դա այն Արցախի ձայնագրությունն է, ուզում եի, այսինքն ինչքան էժան քայլ է, էժան տրյուկ են անում, ու այդ դրանից հետո ինչ որ կիսատ հերքում էլ չէ, ինչ որ ներողություն էլ չէ, դա ինչ որ կիսաարդարացում էր, ու բայց նորմալ պարագայում պետք է պարտադիր մյուս կողմին դսեին, դրա դեպքում Ռուբեն Մելիքյանին հրավիրեին, բայց չէ, այդ հերքումը լսեցին 10 հոգի, որտեղ մեկ նախդացին, բայց այդ դեպքը ողջ այդ հեռուստաընկերությունը դիտողները չէ։ Տարածված էր և դիտվող ժամներ։ Չի կարելի այդպես։ Պարոն Հարությունյան, եթերային ժամանակը քանի որ սպառվել է, վերջում շատ կարճ ձեզնից տեղեկություն, բաժիններում ընդդիմադիր պատկանները երբ այցելել են, հա, ձերբակալվածներին, տեսել են նրանց խոշտանգված վիճակում, ծեծի ենթարկված, որտեղ է դա տեղի ունեցել, արդյոք դա հենց բաժիններում է եղել, թե ծեծել են, հետո տեղափոխել են, ինչ է եղել իրականում։ Վերջի ամսվա ընթացքում գրեթե բոլոր իմ հարցազրույցների ժամանակ ես միշտ նշել եմ, որ պետք է այդ անջրպետը ունենանք, կարմիր բերդավորների մի զանգված, որը բռնություն է անում, և ոստիկաններ, որոնք իրականում իրենց աշխատանքն են անում։ Նախ առաջինը, այս ժամանակահատվածում որևէ ոստիկանական բաժնում անձանց չեն ծեծել, և շատ նորմալ, ադեկվատ հարգալից վերաբերմունք է եղել գրեթե բոլոր բաժներում, բացառությամբ 1-2 էպիզոդի, որը մեր միջամտելուց հետո կանխվեց։ Բայց նախ առաջինը, այս խոսքը գնում է նրա մասին, որ ոստիկանական գողանը մեքենաներում է երբեմն եղել ծեծ ու ջարդ, բայց ոչ բաժինները, պատգամավորները տեսնեն արդեն վնասված, ծեցված, եկած, և ես ինքս եղել եմ 2 ոստիկանական բաժիններում, երեք չեմ ես որ 18 անձի տեսել եմ, այսինքն 28 ձերբակալվածներից 18-ին ես տեսել եմ 2-3 վնասվածքներ, շտապօգրություն են կանչել, և այլն, և այլն, և բայց ամենակարևորը, որ այստեղ ցավալի ստացվեց, տեսեք, ես միշտ առանձնացնում էի, որ կարմիր բերետավորների մի հատված է իրեն ապօրինի ու հանցավոր պահում բանդիտական խմբի պես, բայց երեք չեմի սյուրվա ազգային ժողովի երեքօրվա առաջվա դեպքի պահին պարզ է առաջի դեմքի մակարդակով ցուցում տալով փորձեցին ոստիկանական համակարգը կեղտոտել, դարձնել գործով անցնող, այսպես ասած, ինչպես ժողովուրդն է ասում, և մեղավոր, այսինքն ժողովրդական բառով ասած, Նիկոլ Փաշտյանը այդ օրը ոստիկանապետից սկսած շատ ոստիկանների փուրը տվեց։ Պարոն Հարությունյան, շնորհակալ եմ ձեզ զրույցի համար։ Ես հիշեցնեմ, որ զրուցում էի 5 իրավապաշտպանի նախաձեռնության անդամ, փաստաբան Սերգեյ Հարությունյանի հետ։ Կհանդիպենք արդեն 2 շաբթի նույն ժամին։ Լավ երեկ։